Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեում վերաբաշխում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2018 թվականի դեկտեմբերի 27-ի համար 15-15 նորոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Այս որոշման ընդունումը պայմանավորված է հետևյալ պատճառաբանությամբ. Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով իրականացվող ճանապարհաշինական ծրագրերի շրջանակներում առկա են 3 ճանապարհահատվածների նախագծանախահաշվային փաստաթղթեր և անհրաժեշտություն է առաջացել կատարել վերաբաշխում 861 միլիոն 335 հազար դրամի չափով։ Հաշվի առնելով ժամանակի սղությունը և շինարարական աշխատանքների սեզոնային բնույթը, առաջարկվում է 841 միլիոն 69 հազար դրամի շինարարական աշխատանքների համար գնման ձև սահմանել հրատապ բաց մրցույթը, 8 միլիոն 100 հազար դրամի տեխնիկական հսկողության ծառայությունների համար հրատապ բաց մրցույթը, 4 միլիոն 158 հազար դրամի հեղինակային հսկողության ծառայությունների համար մեկ անձից գնում կատարելու ընթացակարգը, 900 հազար դրամի նախագծային աշխատանքների համար գնման ձև սահմանել գնանշման հարցման ընթացակարգը և 7 միլիոն 81 հազար դրամի շինարարական աշխատանքների և 27 հազար դրամի տեխնիկական հսկողության ծառայության համար գնման ձև սահմանել մեկ անձից գնում կատարելու ընթացակարգը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցեր։ Պան Պապիկյան, այս ծրագրերը իրականացնում ենք լավա, բայց այն բանի, այն գյուղի ճանապարհը սարքեցինք, Սիսի։ Պարոն վարչապետ, Սիսի նախագիծը, մրցույթը ավարտված է, աշխատանքների մեկնարկին ես գնալու եմ տեղում ինքս ծանոթանալ վիճակին, այսինքն նորմալ ընթացքի մեջ։ Այո, այո, ընթացքի մեջ։ Ստեղ մեկ էլ մի հարց է ցակում, մենք ստեղ ճանապարհների հատվածների նկարագրված է, այստեղ Երևան-Գյումրի Վրաստանի սահման հատվածը, այդտեղ մենք Հյուս-Սարավի հետ համընկում չունենք, ինչ ենք այդ ճանապարհին նորից գումար հատկացնում, ինչն է պատճառը։ Պարոն վարչապետ, դա այն հատվածն է, որ անհրաժեշտություն կա անպայման վերականգնել, համընկնում չկա, ուղղակի այս պահին վիճակը այնպիսին է, որ առանց դրա վերանորոգման։ Սա որ կտորն է, պարոն Ավինյան, գուցե դուք ասեք։ Պարոն վարչապետ, դա մինչև Բավրայի սահման հատվածն է և ճանապարհը գտնվում է բավականին անմխիթար վիճակում։ Հա, հիշում եմ, անցած տարի Վրաստանից այդ ճանապարհով եմ վերադարձել։ Այո, հիմա վրացական կողմը այնտեղ ճանապարհը նույնպես հիմնանորոգում է իր հատվածում և մենք ունենք նման պայմանավորվածություն։ Այդ պայմանավորվածությունը այդ այցի շրջանակում է ձեռք։ Այնուամենայնիվ առաջին կարգի ճանապարհ այդտեղ կկառուցենք, թե ոչ դեռևս հստակ չի, որովհետև վրացական կողմի հետ դեռևս այդ առումով վերջնական ըմբռնման չենք եկել, որովհետև վրացական կողմը ոնց որ թե չի ցանկանում առաջին կարգի ճանապարհ շարունակել այդ հատվածից դեպի Բաթումի, Բավրայից դեպի Բաթումի, և այնտեղ կան որոշակի շատ օբյեկտիվ պատճառաբանություններ, հետևապես այս ճանապարհը դեռ ամեն դեպքում պետք է հիմնանորոգենք ամեն պարագայում, հետագայում նոր արդեն կտեսնենք։ Շատ լավ, իմ մտավախությունը հետևյալի հետ էր կապված, մենք համոզված ենք, որ Հյուսիս-Հարավի համատեքստում, այսինքն անարդյունավետ ծախս չենք անում, որպեսզի հանկարծ չստացվի, որ այդ ճանապարհը, այսինքն մենք հիմա որ նորոգենք, ինքը միջև շահագործման ժամկետը լիարժեք կօգտագործվի, միջև մենք որոշում կայացնենք, այդտեղ ինչ ենք անում։ Եվ ոչ թե կեսից կքանդենք նորը կսա։ Ոչ մի դեպքում։ Շատ լավ, սա կարևոր է արձանագրել։ Համեցեք այլ հարցեր։ Կարծում եմ արժի բարձրաձայնել թեզ որոշումը ինչին ա վերաբերվում, Երևան-Գյումրի Վրաստանի սահման, Եղվարդի տրանսպորտային հանգույց, Գյումրի Կապս Ամասիա հատված, Գեղարքունիքի մարզի Լանջախբյուր համայնքի 1.3 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, Սևանի Թերակղզի տանող ճանապարհ, Աղբյուրակ ավտոճանապարհի առանձին հատվածների հողային պաստառի և ջրահեռացման համակարգի վերականգնում, և այլն։